նստեք։ Մեծարգո պարոն վարչապետ, սիրելի հայրենակիցներ, բարերիկո բոլորիդ, թույլ տվեք ձեր բոլորի անունից ողջունել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ով բառացի 1 ժամ առաջ պաշտոնական այցով Լիտվայի վարչապետի հրավերով ժամանել է Վիլնյուս եւ առաջին հանդիպումը Լիտվային տեղի ունենում հայ համայնքի հետ վարչապետի խնդրանքով ես բոլորի շնորհակալություն եմ ուզում հայտնել Իրակի օրը երեկոյան ուրեմն տարբեր քաղաքներից Լիտվայի որ եկել եք Վիլնյուս եւ մասնակցում եք մեր այս հանդիպմանը պարոն վարչապետ մի անգամ եւս ձեզ ողջունել եւ խոսքը փոխանցել Շնորհակալ եմ շատ սիրելի հայրենակիցներ ուրախ եմ շատ այս հանդիպման համար եւ Սա իմ առաջին պաշտոնական այցն է Լիտվայի Հանրապետություն եւ ես հույս ունեմ, որ այցը արդյունավետ կլինի։ Ամենայն դեպս պետք է արձանագրել հետեւյալը, որ 2020 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական ընտրություններից հետո նկատելի է, որ Եվրամիության եւ Եվրամիության երկրների հետաքրքրությունը Հայաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացման առումով մեծացել է, չնայած պետք է խոստովանել, որ այն երբեք էլ փոքր չի եղել, եւ այս առումով Լիտվան առանձնահատուկ ակտիվություն է ցուցաբերում եւ փորձում է առանձնահատուկ աջակցություն ցուցաբերել Հայաստանին այդ առումով եւ սա ուրախալի փաստ է, մյուս կողմից էլ պատահական չէ, որովհետեւ Լիտվայի հետ ավանդական կապեր կան եւ կարծում եմ Լիտվան ավելի լավ է ճանաչում Հայաստանը կապված նաեւ խորհրդային միության ժամանակներում երկու երկրների միջև շատ ակտիվ շփումներ են եղել եւ մենք հույս ունենք, որ այս առումով այցը արդյունավետ կլինի։ Գիտեք, որ մենք հիմա Եվրամիության հետ աշխատում ենք առաջիկա 4 կամ 5 տարիների ընթացքում 2.6 միլիարդ եվրոյի ներդրումային ծրագիր իրականացնելու համար այդ ծրագրերը ունեն մի քանի ուղղվածություն գործարարության զարգացման, տեխնոլոգիաների զարգացման, փոքր եւ միջին բիզնեսի արդյունավետության բարձրացման, թվայնացման, Սյունիքի մարզի կամ Հայաստանի հարավային շրջանների դիմակայունության զարգացման առումով եւ սրանք ծրագրեր են, որոնք մենք շատ կարեւորում ենք։ Պիտի ասեմ, որ մենք արդեն իսկ մեր պատկերացումները ծրագրի վերաբերյալ ներկայացրել ենք Եվրամիության գործընկերներին եւ հիմա հույս ունենք արդեն կոնկրետ առարկայական աշխատանք տանել իրականացման ուղղությամբ։ Իհարկե այս ծրագրերը պիտի իրականացվեն նաեւ Հայաստանի բյուջեի համաֆինանսավորմամբ մենք հիմա քննարկում ենք 2022 թվականի բյուջեն եւ այդ ծրագրերի մեկնարկը ներառված է բյուջեում իհարկե ես կարող եմ կռահել որ ձեզ ամենաշատը հետաքրքրում է այն իրադրությունը որ հաստատված է կամ արկա է Հայաստանի շուրջ Ետպատերազմական շրջանը գիտեք շատ ծանր էր մեզ համար, ընդ որում եթե մեծ հաշվով ներքաղաքական իրադրության հետ կապված խնդիրները մենք կարողացանք լուծել, արտաքին միջավայրի հետ կապված խնդիրները շարունակում են շատ լարված մնալ, ընդ որում ես ելի ուզում եմ ընդգծել, որ սա ներքին լարումները հաղթահարելու շատ հետաքրքիր փորձառություններ այն առումով, որ Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ ընտրությունները ծառայեցին ներքաղաքական լարվածությունը հաղթահարելու գործիք եւ որովհետեւ հիմնական պրակտիկան մեր երկրում հակառակն է եղել, որովհետեւ ընտրությունները սովորաբար ներքաղաքական լարվածություն առաջացնելու առիթ են տվել, քան թե հակառակը եւ այս առումով գոհունակությամբ պիտի նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հանրային հուզումների այն մթնոլորտը, որ մենք ունեինք 2020 թվականի նոյեմբերից մինչև 2021 թվականի հունիս
ըստ էության լուծված է, բայց արտաքին միջավայրի հետ կապված խնդիրները բավականին բարդ են եւ ես պիտի ասեմ, որ միջավայրը Հայաստանի շուրջ շարունակում է մնալ լարված, չնայած այս ամենին մենք որդեգրել ենք Հայաստանի եւ մեր տարածաշրջանի համար խաղ զարգացման դարաշրջան բացելու քաղաքականությունը եւ մենք հասկանում ենք, որ այս գործընթացը խաղաղությունը միայն Հայաստանից չէ կախված, բայց միևնույն ժամանակ մենք շարունակելու ենք այս ուղեգիծը, ինչքան էլ հասկանում ենք, որ ամեն օր տեղի են ունենում իրադարձություններ, որոնց նպատակը հակառակը ապացուցելն է, որ մեր տարածաշրջանում խաղաղությունը հնարավոր չէ, բայց սա մեր ռազմավարական ուղեգիծն է եւ մենք պիտի փորձենք շարժվել այս ճանապարհով խաղաղ զարգացման դարաշրջան բացելը, Հայաստանի ինքնիշխանությունը, պետականությունը եւ տարածքային ամբողջականությունը պաշտպանելը եւ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքները, այդ թվում ինքնորոշման իրավունքը պաշտպանելը մեր կարևոր առաջնահերթություններից է, բայց մենք նաև պիտի անկեղծ խոստով անենք եւ իմանանք, որ այս առաջնահերթությունները պաշտպանելու ճանապարհը կամ ճանապարհին մենք քայլում ենք ըստ էության ականապատ դաշտով եւ այդ ականապատ դաշտով քայլելիս պետք է չափազանց զգուշ եւ շրջահայաց լինենք, ըստ էության ոչ մի բան այս առումով չի փոխվել, որովհետեւ այդ դաշտը միշտ էլ ականապատ է եղել, այլ բան, որ ինչքան այդ ականապատ դաշտի մեջ խորանում ես, այնքան ավելի ականների խտությունն է ավելանում եւ մենք հենց դա տեսանք 2020 թվականի աշնանը եւ ցավոք պատերազմը ունեցավ մեզ համար դժվար, նույնիսկ աղետալի ընթացք, բայց նաև Հայաստանը, հայ ժողովուրդը, հայ հանրությունը, Արցախի ժողովուրդը ցույց են տալիս բացառիկ դիմակայունություն եւ սա շատ կարեւոր է եւ պիտի արձանագրել եւ մեզ պետք է ուժերի լարում, ուժերի գերլարում մեր առաջ դրած խնդիրները լուծելու համար եւ այդ խնդիրը որպես խնդրի գագաթնակետ եւ որպես խնդրի կուլմինացիա ես ձևակերպում եմ տարածաշրջանի համար խաղ զարգացման եւ Հայաստանի Հանրապետության համար, Արցախի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու անհրաժեշտությունը եւ հրամայականը։ Իհարկե այս ճանապարհին շատ կարեւոր է, որ մենք ի վերջո վերլուծենք մեր նախորդ շրջանը, վերլուծենք եւ կարողանանք ճիշտ հետևությունների գալ եւ իհարկե նաեւ խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավը բավականաչափ այսպիսի բաղադրիչ պարունակում էր, որովհետեւ իսկապես քարոզարշավի ընթացքում, քաղաքական բանավեճի ընթացքում շատ է խոսվել տեղի ունեցածի մասին, բայց ես կարծում եմ, ոչ թե կարծում եմ, այլ գիտեմ, որ ինչքան էլ շատ խոսացված լինի, կան նրբություններ, որոնց մասին չի խոսացվել, եւ մենք շատ կարեւոր ենք համարում մեր անցած անկախության 30 տարիները վերլուծելը եւ հույս ունեմ, որ այդ վերլուծության արդյունքում մենք կկարողանանք նոր էջ բացել մեր պետության պատմության համար եւ այդ պատմությունը ինքը կլինի շատ ավելի պոզիտիվ։ Այսքանը որպես նախաբան ես հաճույքով կպատասխանեմ ձեր հարցերին, ես ուղղակի պիտի խնդրեմ ձեզ, որ բոլոր այն հարցերը, որոնք ձեր մտքում կան, այդ հարցերը բարձրաձայնել, որպեսզի մենք անկեղծ խոսակցություն ունենալու հնարավորություն ունենանք, որովհետև այս հանդիպումները իմաստ չեն ունենա, եթե լսարանը չբարձրաձայնի այն հարցերը, որոնք իրենց իսկապես անկեղծ եւ լրջորեն հետաքրքրում են։ Շնորհակալ եմ։ Ողջունում ենք ձեզ, պարոն վարչապետ, Լիտվայում։ Սկզբից ուզում եմ շնորհավորել ձեզ հայ ժողովրդի կողմից նորից վարչապետ ընտրվելու արդիվ։ Եվ եթե կարելի է, ես
մեկ խնդրանք, բայց ոչ իմ կողմից, այլ գյումրեցիների կողմից, չգիտեմ ինչի, իմանալով, որ կարող է ձեր հետ հանդիպում ունենանք, ինձ խնդրեցին ձեզ փոխանցեմ։ Հետաքրքիր է, չէ՞, Վիլնյուսը գյումրեցիները Վիլնյուսում իրանց ասելիքը անպայման Երևանցիներն այսօր համեցեք։ շատ խնդրեցին, որ կառավարությունը ուշադրություն դարձնի ոչ միայն մասնավոր ներդրումների, այլև կառավարական իշխանության կողմից աշխատանքային տեղեր ստեղծելու համար։ Միակ խնդրանքը դա է, որտեղ ասում են ահավոր ձևով ժողովուրդը աշխատանք չլինելու պատճառով լքում է քաղաքը։ Շատ լավ, իհարկե, մենք աշխատատեղերի ստեղծումը մեզ համար շատ կարևոր է եւ ուղղակի պիտի պարզ արձանագրենք, թե կառավարությունը ինչպես է խթանում աշխատատեղերի ստեղծումը։ Կառավարության ստեղծած աշխատանքը պաշտոններն են ըստ էության պետական ծառայությունը եւ ես չեմ կարծում, թե որ պետական ծառայության օղակների բազմությունը մեր երկրին որևէ օգուտ կտա։ Մենք ինչ ճանապարհով ենք գնում։ Տեսեք, մենք օրինակ որդեգրել ենք Հայաստանում առաջիկա 5 տարիներին 300 դպրոց, 300 մանկապարտեզ, 500 դպրոց կառուցելու քաղաքականությունը։ 2022 թվականին մենք կապիտալ ներդրումների համար շուրջ 350 միլիարդ դրամ ենք նախատեսել։ Այսօր Շիրակի մարզում շատ լայն թափով իրականացվում է հյուսիս-հարավ ճանապարհի իրականացումը։ Այսօր Գյումրին, գիտեք ինչ, եթե սա այն դեպքերից է, երբ որ կարող ենք ասել, որ 2018 թվականից հետո Գյումրիում շատ մեծ փոփոխություններ են տեղի ունեցել եւ օրինակ ես ձեզ մի դեպք մի բան պատմեմ, վերջերս մի առիթ կար եւ ես ոչ նախապես պլանավորված ձևով պիտի Գյումրի գնայի եւ ինձ աշխատակազմից տեղեկացրին, որ Գյումրիում հյուրանոցի ազատ համար չկա, որպեսզի կարողանանք մենք այնտեղ գնալ, գիշերել եւ հաջորդ օրը այլ աշխատանքով զբաղվել։ Ես նկատի ունեմ նաև տուրիստական այն ակտիվությունը, որ կա Գյումրիում, նաև մարդկանց համար հնարավորություն է։ Մենք տեսեք, մենք ինչ ենք ուզում, որն է մեր պատկերացումը։ Մենք ոչ թե ուզում ենք աշխատատեղ ստեղծենք ուղակի, որովհետև ասում եմ, կառավարության ստեղծած աշխատատեղը հիմնականում դրանք բյուջետային հիմնարկներ են։ Ասենք պետք է կառավարման ինչ որ օղակ ստեղծենք, նախարարություն ստեղծենք, նախարարության մասնաճյուղ ստեղծենք եւ իմիջիալոց ասեմ, բայց դա էլ ենք անում մենք։ Գյումրիում օրինակ հիմա ձևավորվում է Շիրակի մարզում եւ Լոռվա մարզում, ստեղծվում է բարեկային ոստիկանություն, որտեղ մի քանի 100 բոլորովին նոր աշխատատեղ է ձևավորվում, ընդ որում բավականին բարձր աշխատավարձով։ Եվ մենք հիմա այդ բարեկային ոստիկանությունը փորձում ենք բոլորովին նոր չափանիշներով ստեղծել, միջազգային չափանիշներին համապատասխան ծառայություն ենք ուզում ստեղծել եւ նաեւ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ այս աշխատանք չնայած արդեն ընդունելությունը ավարտվել է, բայց Շիրակի մարզում նաեւ այսպիսի գործընթացներ են տեղի ունենում։ Վերջերս մի քանի տեղ արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ջոկատների նոր շենքեր գործարկվեցին, բայց ընդհանուր առմամբ բացի պետական տեղերից մեր նպատակն է միջավայր ստեղծել, որտեղ եթե տուրիստները շատանան Գյումրիում, այս տարի ընդամենը մի ամիս առաջ նորովի շահագործման հանձնվեց Գյումրիի օդանավակայանը, որը դուք տեսեք ընդհանրապես կոവിഡ്ը մեզ շատ խանգարեց, արդեն ես չգիտեմ, այդ չվերթը չէ, 2020 թվականի հունիսին էր առաջին չվերթը նախատեսված, Ryanair ընկերությունը արդեն չվերթներ էր նախատեսել, արդեն տոմսերը վաճառված ամեն ինչ, այսինքն տեսական չէր։ Այսինքն երբ որ Ryanair-ը սկսեր Գյումրի եւ մենք այդ ընթացքում կարծում եմ բավականին աշխատանք արվեց, որպեսզի Գյումրին պատրաստ լինի Եվրոպայից տուրիստներ ընդունելու։ Եվ այս process-ը իհարկե
պիտի բերեր եւ կբերի նոր աշխատատեղերի ստեղծման։ Հիմա արդեն ինձ ասցին, ես չգիտեմ դա հայտարարվել է թե չի, ինձ ասցին, որ Aeroflot-ն է սկսելու թռնել Գյումրի։ Այս ամեն ինչը նկատի ունեմ, մեր ընկալումը հետեւյալն է՝ ստեղծել հնարավորություն մարդկանց համար, որպեսզի իրենց ստեղծարար ընդունակությունները կարողանան իրացնել։ Սա է ճիշտ ճանապարհը, որովհետեւ պետության կողմից ստեղծված աշխատատեղը մենք այս Շիրակի եւ Գյումրիի հետ կապված չի, բայց ընդհանուր տեսեք 2 օր առաջ շատ գործարք տեղի ունեցավ, երբ որ Հայաստանի կառավարությունը, Հայաստանի Հանրապետությունը 2000 թվականից հետո առաջին անգամ սեփականություն ունի, փայաբաժին ունի Հայաստանի ամենախոշոր ձեռնարկությունում, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինետում։ Այս պահին 15%, բայց մենք հույս ունենք, որ մեր փայաբաժինը ժամանակի հետ կավելանա եւ մեր սա ուղղակի բան չի, ուղղակի փայաբաժնի արք ու վաճառք չի, սա մի մեծ ներդրումային ծրագիր է եւ այդ ներդրումային ծրագիրը իրականացվելու է կառավարության աջակցությամբ եւ մասնավոր ընկերության կողմից։ Մենք ինչ ենք ուզում անենք, մենք ուզում ենք, որ տեսեք Հայաստանը այսօր երբ որ Հայաստանի արտահանման կառուցվածքը ուսումնասիրենք, կտեսնենք, որ մի հսկայական մասը ուղղակի խտանյութ է։ Այսինքն խտանյութ, որը օրինակ Եվրամիությունն է հիմնականում արտահանվում, որտեղ դրանից ձուլում են պղինձ։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում պղնձաձուլարան ստեղծվի։ Պղնձաձուլարանը հազարավոր աշխատատեղեր են։ Երբ որ Հայաստանում պղնձաձուլարան ստեղծվի եւ պատրաստի պղինձ ունենանք, Հայաստանում խորհրդային միության ժամանակներից օրինակ կաբելի գործարան ա եղել, հիմա ֆոտովոլտային կայանների հետ պանելների արտադրություն կա եւ այլն, այս ներդրումային ծրագրի շրջանակում տարբեր գնահատականներով առաջիկա տարիներին 5-6-7 տարվա ընթացքում մինչև 5000 աշխատատեղ կստեղծվի նոր։ Այսինքն ես նկատի ունեմ դա այդ հարցը մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է, բայց տեսեք կառավարությունը ինքը չի գնում ասում ես պղնձաձուլարան եմ կառուցում։ Ոչ կառավարությունը փնտրում է եւ գտնում է գործընկեր, որը դա կանի, որովհետեւ ընդ որում նաև փորձը ինչա ցույց է տալիս մասնավորը ավելի էֆեկտիվ է այդ գործը անում կառավարության աջակցությամբ եւ այս բոլոր գործընթացները գնում են եւ առաջիկայում այսպիսի գործընթացներ ելի տեղի կունենան այնպես որ ոչ միայն Գյումրիում այսօր Սյունիքի մարզում մենք ամեն ինչ անում ենք գործարարությունը խթանելու համար աշխատանքային խումբ է ստեղծվել որը արդեն 1 միլիարդ չէ, 1 միլիարդ բացի պետական բյուջեով լրացուցիչ նախատեսված 1 միլիարդ դրամի, դա մոտ 2 միլիոն դոլարից ավել է, բացի եղած բյուջեից։ Ծրագրեր է իրականացվել Սյունիքի մարզում։ Այսօր Շուռնուղ գյուղում մի լրիվ նոր բնակելի թաղամաս է կառուցվում։ Եվ այս ամեն ինչ աշխատատեղեր են, որովհետև շինարարության վրա են մարդիկ աշխատում եւ այլն եւ այդպես շարունակ։ Իհարկե կորոնավիրուսը մեզ շատ մենակ մեզ չի, ամբողջ աշխարհում։ Բայց 19 թվականի մեր տնտեսությունը այնպիսի մեծ թափ էր հավաքել, մենք 2019 թվականին Եվրոպայի տարածաշրջանում ամենամեծ տնտեսական աճը ապահովված երկիրն ենք եղել եւ դա միջազգայինորեն հայտարարվել է եւ 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին մենք 9%-ից ավել տնտեսական աճ ունեինք բայց կորոնավիրուսը 20 թվականը շատ վատ տարի ստացվեց մեզ համար եւ 21 թվականն այնպես չի որ լավ տարի է եւ հույս ունենք որ քայլ-քայլ կհաղթահարենք բոլոր տիպի ճգնաժամերը։ Պարոն վարչապետ, քանի որ դուք ասացիք անկես խոսակցություն լինի, ես երկու հարց ունեմ, որը վերաբերում է մեր հարևաններին։ Իրանի հետ կապված։ Իրանը միշտ դուք եք հանդիպել նախագահի հետ Իրանի միշտ այնպիսի տպավորություն է ստեղծել, որ եղբայրական հարաբերություններ են, շատ լավ հարաբերություններ են, բայց վերջերս իրանական
մեծադաշտում անընդհատ գնում են տեղեկություններ, որ հակաիրանական կոալիցիա է ստեղծվում Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան եւ չգիտեմ ինչի, նաեւ Հայաստան։ Իրանի Իսլամական Հանրապետությունում հանրապետության հետ մենք ունենք շատ ջերմ հարաբերություններ եւ դուք տեղյակ եք, որ եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Ռայիսին պաշտոնը ստանձնել է օգոստոսին, ես էլ ընտրություններից հետո պաշտոնը ստանձնել եմ օգոստոսին եւ մենք օգոստոսից հետո 2 անգամ հանդիպել ենք։ Այսինքն այս փաստը ինքնին ցույց է տալիս, թե մենք ինչքան են կարևորում Իրանի Իսլամական Հանրապետության հետ հարաբերությունները եւ այո ճիշտ եք, իմիջիայլոց դա նորություն չի։ Եւ նորություն չի ինչը, որ կան այնուամենայնիվ որոշակի շրջանակներ, որոնց հաջողվում է ժամանակ առ ժամանակ Իրանի մամուլում հրապարակել նյութեր հետևյալ կոնտեքստով, որ Հայաստանը ներգրավված է ինչ որ դավադրությունների մեջ Իրանի Իսլամական Հանրապետության դեմ։ Եվ սա կարծում եմ, սա ես ասում եմ ձեզ համար, որովհետև Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերները վստահ եմ սա գիտեն, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ներքաշված եղել եւ երբեք չի ներքաշվի դավադրության մեջ ընդդեմ Իրանի Իսլամական Հանրապետության, որովհետեւ մեզ համար այդ հարաբերությունները չափազանց կարևոր հարաբերություններ են եւ ես ուզում եմ ասել, մենք չենք մոռանա երբեք, կարծում եմ հայ ժողովուրդը չի մոռանա երբեք, որ 90-ականների սկզբին Իրանը ըստ էության Հայաստանի համար եղել է կյանքի ճանապարհ եւ սա մի այնպիսի հիմք է մեր հարաբերությունների համար, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող դավադրության մեջ ներքաշվել Իրանի հետ։ Այլ բան, որ օրինակ Իրանի հետ մեր տնտեսական հարաբերությունները շատ դեպքերում խոչընդոտվում են այն պատժամիջոցների պատճառով, որոնք գոյություն ունեն։ Եվ պիտի նկատեմ, որ ոչ միայն Հայաստանը, այլև աշխարհում ընդհանրապես շատ երկիր չկա, որ ունի հնարավորություն այդ պատժամիջոցները շրջանցել։ Եվ այս օբյեկտիվ իրականության մեջ ենք մենք ապրում եւ ցավոք սրտի սա փաստ է, բայց որ Հայաստանը երբեք Իրանի դեմ դավադրությունների մեջ չի մտնի, դա կարծում եմ այնքան ակնհայտ է, որ դրա մասին նույնիսկ պետք չի ասել։ Մենք հիմա ընդհակառակը, տեսեք, մենք խոշոր նախագծեր ունենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Եվ մենք նախագահ Ռայիսի հետ իմ քննարկումների ժամանակ ես խնդրել եւ առաջարկել եմ, որպեսզի մենք այդ նախագծերը արագացնենք իրականացումը։ Մասնավորապես կառուցվում է դեպի Իրան 3-րդ էլեկտրագիծը բարձրավոլտ, որը կառուցում է իրանական ընկերություն եւ մենք անդադ մեր գործընկերներին խնդրում ենք հնարավորինս արագ այդ էլեկտրագիծը կառուցել։ Մենք հույս ունենք առաջիկայում երկարացնել գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործարքը։ Մենք ընդհանրապես կարծում ենք եւ նախագահ Ռայիսի հետ 2 հանդիպումների ժամանակ ես առաջարկել եմ, որ մենք վերադառնանք կամ վերհիշենք, որ կար մի այսպիսի նախագիծ Մեղրի հեկի շինարարություն, Մեղրի ջրամբարի եւ հեկի շինարարություն Արաքսգետի վրա, որը կարծում եմ շատ կարևոր է ոչ միայն էներգետիկ առումով, այլև ջրային ռեսուրսների համատեղ կառավարման առումով։ Եվ իմիջիայլոց ուզում եմ ասել, որ վերջին շրջանում Իրանի հետ մեր ունեցած երկարատև խնդիրներ են լուծվել։ Օրինակ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի արտանետումների հետ կապված խնդիր կար Արաքսգետ եւ Իրանի մեր գործընկերները շատ երկար տարիներ այդ հարցը բարձրացնում էին եւ ես ուրախ եմ արձանագրել, ես խոստացել էի
Իրանի մեր գործընկերներին, որ այդ հարցը կլուծվի եւ ուրախ եմ արձանագրել, որ այդ հարցը լուծվել է, որովհետեւ Ագարակի պղնձամոլիբդենային ֆաբրիկան, կոմբինատը անցել է փակ ցիկլի եւ արտանետումներ չի անում եւ նաեւ սա էր պատճառը, որ նույն սեփականատերն է Geopromining ընկերությունը, երբ որ մենք տեսանք, որ իդեմս Geopromining-ի ունենք գործընկեր, որը արձագանքում է կառավարության հորդորներին եւ սա մեծ հնարավորություն տվեց ավելի խորացնել հարաբերությունները Geopromining ընկերության հետ։ Ինչ վերաբերվում է թե ինչու տեղի ունեցավ պատերազմը, դա գիտեք շատ ավելի լայն համատեքստում պետքա դիտարկել եւ ես ձեզ ասեմ, պատերազմը տեղի ունեցավ էլի ստիպված եմ մեջ բերել, որ օրինակ 2018 թվականի ապրիլին, երբ որ Սերժ Սարգսյան ազգային ժողովում ընտրվում էր վարչապետ, իհարկե դրանից մի քանի օր հետո հրաժարական տվեց այս հայտնի հանգամանքներով, ինքը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց ըստ էության, որ Ղարաբաղի հարցը թևակողել է մի փուլ, որտեղ պատերազմի հավանականությունը էականորեն մեծանում։ Իսկ ո՞րն է այդ փուլը, ինչ էր տեղի ունեցել, որ պատերազմի հավանականությունը պետքա մեծանար։ Ստեղ էր ունեցել շատ պարզ բան։ Բանակցային գործընթացը հանգել էր մի կետի, երբ որ Հայաստանի Հանրապետությունը բանակցություններում ըստ էության չէր կարողացել պաշտպանել Հայաստանի եւ Արցախի շահերը։ Եվ դա ինքը Սերժ Սարգսյանն է հայտարարում 2018 թվականի ապրիլին, ասելով, որ Ադրբեջանը բանակցությունները որևէ հույս չեն ներշնչում, ավելի ճիշտ բանակցությունները կանգնած են, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Ինչ էր տեղի ունեցել։ Տեղի ունեցել մի բան։ Բանակցային գործընթացը հասել էր մի կետի, որ հայկական կողմը պետքա 7 շրջանները հանձներ, 7 շրջանները պետքա հանձներ եւ Ղարաբաղի կարգավիճակում Ղարաբաղը որևէ կարգավիճակ պիտի չունենար, այդ թվում նաեւ միջանկյալ։ Մեծ հաշվով, գիտեք, եւ այդտեղ էլ պատահական բան չկա, որովհետեւ եթե ինձ հարցնեք, Ղարաբաղի հարցի կարգավորման ճարտարապետությունը նախագծումը ավարտվել է 1998-99 թվականին։ Երկու ապացուցելի իրադարձությամբ, 2+1 ապացուցելի իրադարձությամբ։ Առաջի իրադարձությունն այն է, երբ որ Լեռնային Ղարաբաղը դուրս է թողնվել բանակցային սեղանից, այսպիսով կորցնելով միջազգայինորեն ճանաչված իր միակ կարգավիճակը, կներեք, ես ասում եմ իր միակ կարգավիճակը, բայց դա շատ լուրջ կարգավիճակ է, որովհետև պատկերացրեք Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչը սեղանի շուրջ նստում էր Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների հետ խոսում էր որպես բանակցությունների եւ հակամարտության կողմ։ Հայաստանի Հանրապետությունը եկավ եւ ասեց, որ Ղարաբաղը պետք չի, որ լինի բանակցությունների սեղանի շուրջ։ Եվ ընդ որում սա ես չեմ ասում, սրա մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Այսինքն սա ապացուցելի փաստ է։ Երկրորդ փաստը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը 1999 թվականին կողմ է քննարկել Եվրոպայում անվտանգության խարտիային Ստամբուլում ընդունված, որտեղ հստակ ասվում է, որ ազգային փոքրամասնությունների քաղաքական, էթնիկ, մշակութային իրավունքների պաշտպանությունը ոչ թե պետքա խաթարի տարածքային ամբողջականությունը, այլ պետք է ընդհակառակը ամրապնդի այն
եւ այդ բոլոր հարցերը պետքա լուծվեն գոյություն ունեցող պետության կազմում։ Այսինքն սրանք փաստեր են եւ հաջորդը այն ժամանակ, երբ որ Հայաստանը սկսել է բանակցել տարածքների փոխանակման սկզբունքով Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու մասին, ինքը ըստ էության ընդունել է, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մասը, որովհետև երբ որ տարածք ես փոխում, Մեղրիի շրջանը պիտի տաս, որ Ղարաբաղը վերցնես, նշանակում է, որ Ղարաբաղը քո ընկալմամբ ունի նույն կարգավիճակը Մեղրին ստացողի համար, ինչ որ Մեղրին ունի Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն իրականում ես այս աշխատանքային մեր քննարկումներում մեր թիմակիցներին ասում եմ, բայց էլի տենց կարող եմ համարել, որ երևի պետք է նաև այդ բանի մասին ասել, հրապարակային ասել այդ մասին։ Մենք իրականում այն բանակցային գործընթացը, որ տարվել է, այս ժամանակակից բառապաշարով դա եղել է fake բանակցային գործընթաց, fake։ Ինչու՞։ Որովհետև երբ որ փորձ էր արվում իբր տարածք միտեղ ընդունվում էր, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ազգերի ինքնորոշման սկզբունքով, Հայաստանում եւ Արցախում մեծ էյֆորիա էր սկսվում։ Մինչդեռ նույնիսկ այդ պարագայում շատ բան չկար, ինչու, որովհետև այն բանակցությունները տեղի են ունենում հետևյալ սկզբունքի վրա՝ ազգերի ինքնորոշում, տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշում։ Եվ գիտեք, որ Ադրբեջանի մեկնաբանությունն էր, որ ազգերի ինքնորոշում պետքա տեղի ունենա տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ինչի են իրանք այդպիսի բան ասում, որտեղից հնարավորություն ունեին այդպիսի բան ասելու։ Հենց իմ հիշատակած 99 թվականի Ստամբուլյան Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտայի վրա հենվելով այնտեղի բանաձևն է, որ ասում է ազգի ինքնորոշումը իրավունքը պետության տարածքային ամբողջականությունը չպիտի խաթարի։ Եվ այդ ճարտարապետությունը այն ժամանակ արդեն նախագծվել է, թե ոնց պետքա լուծվի Ղարաբաղի հարցը։ Իսկ ինչու ավելի շուտ չի լուծվել բանի սկզբունքով, ասենք պատերազմը ինչու է տեղի ունեցել 2020 թվականին։ Ես դրա մասին եմ նախկինում մի քանի անգամ խոսել։ Նախ մենք պիտի հիշենք, որ 2016 թվականին արդեն այդ զանգը հնչել էր, ընդ որում մենք պետք է իմանանք 2016 թվականի ապրիլյան պատերազմի ինչի համար է տեղի ունեցել եւ ինչ հանգամանքներում։ 2016 թվականի ապրիլյան պատերազմը տեղի է ունեցել 2016 թվականի հունվարին տեղի ունեցած մի շատ կարևոր իրադարձությունից հետո։ Այդ իրադարձությունը հետևյալն էր, որ համանախագահողները ըստ էության Հայաստանի առաջ դնում են պահանջ, հորդոր, որ Հայաստանը հայկական կողմը պետքա հրաժարվի Լեռնային Ղարաբաղին միջանկյալ կարգավիճակ տալու տրամաբանությունից։ Դեռ հələ ոչ թե վերջնական, այլ միջանկյալ կարգավիճակ տալու տրամաբանությունից։ Հայկական կողմը բնականաբար չի համաձայնվում եւ ապրիլին սկսում է 2016 թվականի ապրիլին սկսում է պատերազմը, որը նախերգանքներ 20 թվականի։ Իսկ ինչա 20 թվական, ինչա 16 թվի պատերազմը կանգնել, 20 թվականի պատերազմը չի կանգնել։ Մեկը այն պատճառով, որ նախերգանք էր, եւ կար երկրորդ պատճառը։ 2011 թվականին էլ, 13-ին էլ, 14-ին էլ, 15-ին էլ, 16-ին էլ Ադրբեջանը վերլուծելով հասկացել է, որ ինքը կարա դեռ սպասի, ինչու։ Որովհետեւ ժամանակը աշխատում է իր օգտին։ Իսկ 2018 թվականի հեղափոխությունից 2019 թվականի
տնտեսական ցուցանիշներից եւ Հայաստանի ռազմական կարիքների ձեռքբերումների վերլուծությունից Ադրբեջանը հասկացել է, որ էլ պետք չի սպասի, որովհետեւ եթե 2014 թվականին վստահ էր, որ 2018 թվականին Հայաստան ավելի թույլ է լինելու, քան 14 թվականին, 2019 թվականին վստահ չէր, որ 2023 թվականին Հայաստանը ավելի թույլ է լինելու, քան 2019 թվականին։ Ես չեմ ասում իրենից ուժեղ։ Ես ասում եմ Հայաստանը ինքը իր համեմատությամբ։ Էսա ծառայել, էսա եղել ամբողջ պատմությունը։ Եվ այսպիսին է իրողությունը։ Եվ հաջորդը պատերազմ կանխելու մասին են։ Շատ խոսվում է, որը շատ կարևոր թեմա է։ Մենք բոլորս պետք է իմանանք, որ հնարավոր չէ պատերազմը կանխել առանց տարածքների վերադարձի առանց նախապայմանի։ Այսինքն, եթե մենք ուզում ենք պատերազմը կանխենք, մենք պիտի տարածքները վերադարձնենք առանց նախապայմանի։ Առնվազն 5-ը, այն երկուսի հարցը ուրիշ հարց է, այդ էլ ժամանակի ընթացքում մի անգամ ես դրա մասին ազգային ժողովում խոսել եմ, բայց իրականում 7 տարածք մենք պետք է վերադարձնենք առանց նախապայմանի։ Շատ են խոսում Շուշիի մասին, ճիշտ է։ Եվ ես դրան էլ եմ անդրադարձել, ես չգիտեմ դուք առիթ ունեցել եք հետևելու թե չէ, որ ես ասացի, որ միշտ էլ Շուշիի հարցը եղել է, որովհետև Ադրբեջանը երբեք չի հրաժարվել այն մտքից, որ Ղարաբաղի ադրբեջանցիները պիտի վերադառնան եւ բնակվեն Ղարաբաղում։ Իսկ որտեղ պետք է բնակվեն, եւ հայկական կողմն էլ չի վիճարկել դա իմիջայլոց։ Ավելին, երբ որ բանակցային բանի սեղանի շուրջ եղել է, այսպես ասած, հանրաքվեի կամ հարցման կամ պլեբիսցիտի տարբերակ, հայկական կողմն էլ ընդունել, որ պետք է նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները այդ հանրաքվեին կամ պլեբիսցիտին մասնակցեն, որպես Լեռնային Ղարաբաղի բնակիչ։ Բայց Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները որտեղ էին բնակվելու։ Բնակիչ նշանակում է բնակության տեղ ունեցող, չէ՞։ Որտեղ էին բնակվելու։ Տրամաբանորեն այնտեղ, որտեղ բնակվել են, եթե նրանք այդտեղ բնակված լինելու հանգամանքով են այդ կարգավիճակը ստանում։ Բայց ես իմանայեմ ինչի եմ այս ամեն ինչը ասում, օրինակ շատերը հարցնում են եւ իմիջիալոց միջազգային դիտորդներն են, այդ ոնց եղավ, որ այս պատերազմից հետո այս կառավարությունը նորից ընտրություններում հաղթեց։ Փառք Աստծո ընտրությունների լեգիտիմությունը եւ օրինականությունը Հայաստանից դուրս ոչ մեկ կասկածի տակ չի դնում, Հայաստանի ներսում է կասկածի տակ են դնում այն ուժերը, որոնք ժողովուրդն էլ կասկածի տակ չի դնում։ Բարձ պատճառով հաղթեց Հայաստանի կառավարությունը, որովհետև մենք դուրս եկանք եւ ժողովրդի հետ անկեղծ խոսեցինք։ Եվ ժողովուրդը մեզ լսեց, մեր ասածը համադրեց իր տեսածի հետ, ինչ որ ինքը տեսել է 30 տարի լսել է։ Հիմա այսօր մեզ այսքան քննադատում են, ասում են, բան, ինչ եք ասել այդ ճանապարհի հետ կապված պատմությունը Սյունիքի մարզում։ Բայց Սյունիքի ավագ սերնդի ներկայացուցիչները գիտեն, որ 90-ականների կոնֆլիկտը երբ որ սկսել է, այդ ճանապարհը փակ է եղել։ Կոնֆլիկտի մեկնարկին այդ ճանապարհը փակ է եղել եւ անընդհատ կոնֆլիկտի բախումների թատերաբեմ է եղել ճանապարհը։ Հենց Էյվազլի եւ Չայզամի գյուղերի հատվածում, որոնք եղել են սովետական ադրբեջանական գյուղեր։ Գիտեք, հասկանում եք, մենք մեր ընդհանրապես 30 տարվա ամենամեծ խնդրեմը այն է եղել, որ մենք իրականության հետ չենք առերեսվել։ Չենք առերեսվել իրականության հետ։ Մենք ասել ենք իրար սենց հավաքվել ենք, ասել ենք փաստարկներ, խոսել ենք, բայց մենք հարց չենք տվել, իսկ դրսի հայացքից մեր ասածը ո՞նց է հնչում։ Իսկ դրսում միջազգային հանրությունը մեր ասածը ո՞նց է ընկալում։ Ընկալում է թե չի ընկալում։ Եվ եթե ամեն ինչ մեր ասելով լներ, ցավոք այդպես չի եւ չի էլ կարող լինել։
Մեր ընկալումը ինչա, որ մենք իրողությունները պետք է արձանագրենք, սպառնալիքները պետք է արձանագրենք եւ ազգային ընկալում ձևավորենք այդ հարցերի շուրջ։ Կներեք, այ Շուշիի մասին այդքան խոսում են։ 30 տարվա ընթացքում Շուշիում քանի բնակելի շենք է կառուցվել։ Մենք տեղյակ ենք, լսել ենք։ Քանի շենք է բնակելի կառուցվել։ Համարյա ոչ։ Հա, ոչ մի, բա ինչի։ Ինչի մեկը հարց չի տալիս, ինչի չի կառուցվել։ Ինչն է պատճառը, որ չի կառուցվել։ Համարվել է որպես արտադրական։ Չգիտեմ, դուք ասացիք։ Ինչն է տրամաբանությունն ինչա որ չի կառուցվել։ Ասենք փող չեն ունեցել այդ մարդիկ։ Վերջ, ակնհայտ է պատասխանը։ Ակնհայտ է պատասխանը։ Պարոն վարչապետ, շնորհակալություն իհարկե, որ անմիջական շփում ունենք, մենք բոլորս ձեզ հետ, բայց լավ չէր լինի, ճիշտ չէր լինի, թե չհարցնենք ինչ աշխատանքներ կամ ինչ ծրագրեր Սփյուռքի հետ, Սփյուռքահայության հետ նոր մեթոդներ կամ նոր ձևեր, որը որ միգուցե դուք անդրադառնայիք դրան։ Մենք այսօր լուրջ բարդություններ ունենք Սփյուռքի հետ աշխատելու առումով։ Ինչի՞։ Որտեւ ինքը բարդ է շատ։ Չէ, բարդ է, բայց մենք ուզում ենք Սփյուռքի հետ հարաբերվելու ձևը փոխենք։ Մենք չենք ուզում, մենք ուզում ենք իրոք Սփյուռքի հետ հարաբերվենք։ Մենք չենք ուզում Սփյուռքի միայն Սփյուռքի ներկայացուցիչների հետ շփվենք։ Մենք ուզում ենք բազմաթիվ ներկայացուցիչների հետ շփվենք, որովհետև ավելի լավ պատկերացում ունենանք։ Միջև հիմա օրինակ դուք շատ ճիշտ նկատեցիք, ասացիք Սփյուռքը բարդ կառույց է, չէ՞, բայց պիտի արձանագրենք, որ մենք այդքան էլ լավ չենք ճանաչում Սփյուռքը։ Ինչ շերտեր կան այնտեղ, ինչ խնդիրներ կան, ինչ են մտածում մարդիկ։ Եվ ի վերջո եկեք արձանագրենք մի բան, դժբախտաբար Սփյուռքը վերջին 30 տարիներին էականորեն փոխվել է։ Որովհետև Սփյուռքի մի շատ հսկայական զանգվածը հայաստանցիներ են։ Հայաստանի Հանրապետությունից ցավոք սրտի, ցավոք, բայց Հայաստանի Հանրապետությունից արտագաղթած մարդիկ են, որոնք արդեն այնտեղ որոշակիորեն կայացել են, արդեն ունեն որոշ հնարավորություններ, ստեղծում են նաև կազմակերպություններ եւ ուզում են Հայաստանի կառավարության հետ խոսելու, շփվելու հնարավորություն ստանան։ Եվ մենք լեգիտիմ ենք համարում այդ ձգտումը, որովհետև պատկերացրեք, մարդիկ հազարավոր հայերի ներկայացնող կազմակերպություն, ուզում է Հայաստանի կառավարության հետ շփվի, մենք ասում ենք, չէ, չենք շփվում ձեզ հետ։ Սա տարօրինակ կլինի, չէ։ Եվ ինչ ենք մենք ուզում, հենց մենք սա ենք ուզում, մենք ուզում ենք իրոք շփվենք։ Հիմա տեսեք, պաշտոնական այցա Լիտվայի Հանրապետություն, բայց այսօր այս շփումը ես շատ կարևոր եմ համարում։ Շատ կարևոր եմ համարում, որովհետև մենք պետքա խոսենք իրար հետ։ Մենք պետքա խոսենք իրար հետ ոչ միայն այն բաների մասին, որոնց մասին միշտ խոսվել է եւ ընդունված է խոսել։ Մենք պետք է այո հենց անկյաց խոսենք։ Պետքա շատ բաց խոսենք։ Երբեմն ֆորմալությունները հաշվի չառնելով, որովհետև մենք մեր երկիրը, մեր ժողովուրդը մի հանգրվանում է, որ մենք պետքա ճիշտ ախտորոշենք մեր խնդիրները եւ ճիշտ պետք է կարողանանք տեղորոշել մեր կոորդինատները։ Հակառակ դեպքում մենք կմոլորվենք անդառնալիորեն։ Եվ մենք պետքա, այո, ես պատահական չասեցի, մենք այսօր պետքա հասկանանք, որ ականապատ դաշտի միջով ենք քայլում։ Այդ ականապատ դաշտը հաղթահարելը շատ մեծ կոնսոլիդացիա է պահանջում եւ շատ հստակ պատկերացում է պահանջում կոորդինատների, որտեղ են գտնվում եւ ուր են գնում եւ ուր են ուզում հասնել։ Այս առումով թերևս Սփյուռքի հետ մեր հարաբերությունների փոփոխության, ձևի փոփոխության մասին պատկերացումը, օրինակ գիտեք ինչ, այսօր այնպիսի բաներ են տեղում, Իրանի Իսլամական Հանրապետության մասին խոսեցիք, չէ՞։
Մենք երբ որ խորանում ենք, տեսնում ենք, որ այդ աղբյուրները, որոնք Իրանի Իսլամական Հանրապետության մամուլում լուրեր են տարածում, փորձելով Հայաստանի իմիջը ստեղծել որպես թշնամական երկիր Իրանի հետ, ցավոք սրտի շատ դեպքերում Իրանի որոշակի հայկական շրջանակներն են դա անում, որոնք Հայաստանում ունեն ընդդիմադիր քաղաքական որոշակի ուղղվածություն։ Բայց ինչ է շահելու։ Չգիտեմ, այս վերջերս խորհրդանում էլ քննարկում եղավ, այնտեղ Իրանի Իսլամական Հանրապետությունում գրում են, որ մենք ենք, ենթադրենք այդ տերմինները, այդ ինչ լավ էր գտել են գլոբալ տերմինը, ով որտեղին չի կարողանում կամ պրոբլեմ ունի, Սորոսական։ Իրանի մամուլում, ասենք օրինակ դաշնակցական շրջանակները են անում, պատկերացնում են ստեղծում, որ Հայաստանում սորոսական կառավարություն։ Լավ էր գոնե խորհրդանում վերջերս քննարկում եղավ, պարզվեց, որ ամենամեծ սորոսականը դաշնակցական հեռուստաընկերությունն է, որը $100,000 գրանտ է ստացել Սորոսի գրասենյակից։ Այսինքն հասկանում եք, այս բանը, այս գործելակերպը, որովհետև այս դեպքում այն ինչ որ ասվում է, չի ասվում է Հայաստանի, չի խփում միայն Հայաստանի կառավարությանը երևի ամենակիչն է խփում։ Խփում է Հայաստանի անվտանգության շահերին։ Գնում են Իրանի մամուլում նյութ են տպում, որ Հայաստանի կառավարությունը գաղտնի պայմանավորվածություն է ձեռք բերել, որ Սյունիքի մարզը հանձնելու է։ Հասկանում եք դուք սա ինչ է նշանակում։ Վեր են կենում մի երկու հոգի էլ կան, վեր են կենում, իրանց թվում է, թե իրանք իրավունք ունեն սյունեցիների անունից խոսելու։ Ոչ կներեք սյունեցիների անունից խոսելու իրավունք ես ունեմ, որովհետև ընտրություններում 53 եւ այսինքն բացարձակ մեծամասնություն եմ ստացել Սյունիքի մարզում, որպես վարչապետի թեկնածու։ Ես կարամ սյունեցիների անունից խոսամ։ Ոնց կարա ասենք ենթադրենք ընտրությունները մեզ պարտված քաղաքական ուժի ներկայացուցիչները գան ասեն սյունեցիները մտածում են, սյունեցիները ինչ մտածում էին ընտրությունների ժամանակ ցույց տվեցին։ Այսպիսի բաներ կա, որ խնդիրն այն չի, որ ինչ որ ձևով մեզ աղված, խնդիրն այն է, որ ես այդ օրինակը պատահական չբերեցի, մի երկու անգամ ասել եմ։ Այնպիսի տպավորություն կա, խորհրդային միության ժամանակ կար, մի հատ պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմի մասին մի ֆիլմ կար, տենց մանկության ժամանակներից տպավորվել է, որպես շպիոնական գործողություն, որ տենց գիշերը խարույկներ էին վառում, որ ինքնաթիռի համար, որ դեսանտը ինչն է ստեղ։ Տպավորությունն է, որ մարդիկ կան նստած խարույկներ են վառում, այստեղ սահմանը լավ չի պահվում, կարող եք ստեղից մտնել, կարող եք ու ընդ որում իրանք ինչ թիրախներ տալիս են, շատ կոնկրետ այդ թիրախները ուշադրության են արժանանում։ Ազգային ժողովի այդ հայտարարությունը, թե ինչ է կատարվում այնտեղ, մենք այստեղ կարմրում ենք։ Իսկ ինչ է կատարվում։ Այդ կռիվները, այդ շիշ նետելը, այդ որ անընդհատ մենք էլ այստեղ վատ ենք զգում մեզ։ Միթե չի կարելի դրանց, չգիտեմ, մետապոզիցիային օրենք կա, կարգ կա, ոնց կարելի է այդպես։ Դե գիտեք ինչ, ընդդիմությունը շատ կարևոր ինստիտուտ է ժողովրդավարական երկրի համար եւ մենք շատ կարևոր ենք համարում, որ Հայաստանում ընդդիմությունը գործունեություն ծավալելու հնարավորություն ունենա, մեկ շիշ են շպրտում համենայն դեպս այդ շշերը, որոնք հաճելի չի, ինչ խոսք հաճելի չի, բայց հույս ունեմ, որ այդպիսի երևույթներ չեն լինի, բայց այդ էլ ասենք դե տենց պետք չի ասել, որ տենց ամաչում ենք, աշխարհի բազմաթիվ երկրներում են ընդ որում շատ զարգացած եւ շատ քաղաքակիրթ երկրներում տեղ են ունենում, մնում են։
Դա երևի ամեն ինչ պետք է արվի, որ դա տեղի չունենա, բայց մյուս կողմից էլ իհարկե բռնության ցանկացած դրսևորում դատապարտելի է, բայց մյուս կողմից էլ ցավոք կամ բարեբախտաբար մենք աշխարհում միակ երկիրը չենք, որտեղ այդպիսի բան տեղի է ունենում։ Հակառակը մենք ոնց որ թե աշխարհում միակ երկիրն ենք, այստեղ գուցե սխալվեմ, չգիտեմ, բայց շատ երկիր չկա հաստատ, որտեղ մուտք գործածել են եւ ազգային ժողովի նիստի ընթացքում երկրի վարչապետին, ազգային ժողովի նախագահին, նախարարների, падգամավորների գնդակահար են։ Այդտեղ երևի թե, չգիտեմ, միակն ենք, համեն դեպս ես ուրիշ դեպք չգիտեմ։ Սա այն դեպքն է, որի համար իրոք պետքա ոչ միայն ցավել, այլև ամաչել եւ դրա համար մենք նաև հաշվի առնելով շատ հանգամանքներ, դրանից ընդդիմությունը բողոքում է, իժուր է բողոքում, բայց մենք ազգային ժողովում պատշաճ անվտանգության միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի հոկտեմբերի 27 կամ նման խայտառակ դեպքերի կրկնություն չունենա։ Իհարկե հույս ունեմ մի բանում մեր ժողովուրդը մեզ այլևս չի մեղադրում, ընտրություններից առաջ շատ էին մեղադրում թավիշ, հիմա հույս ունենք, որ գոնե թավիշի մեջ չի մեղադրում, որ մենք իրենցից ստացած մանդատը, իրենցից ստացած պողպատե մանդատը եւ օրենքի եւ իրավունքի դիկտատուրա հաստատելու հանձնառությունը մենք հստակ կատարում ենք եւ կշարունակենք կատարել։ Մեծ հաշվով գիտեք ինչ, ես անկեղծ ասեմ, կարծում եմ, որ ներքին ներքաղաքական բոլոր հարցերը լուծելի են շատ այդտեղ որևէ սպառնալիք չեմ տեսնում, մեր սպառնալիքները արտաքին սպառնալիքներ են եւ պետք է կենտրոնանանք այդ արտաքին սպառնալիքների կառավարման հարցի վրա։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, ես 3 հատ հարց ունեմ, եթե կարելի է։ Ամեց 3-ն է տամ։ Առաջինը ձեզ ուզում եի հարցնել Սփյուռքի հարցով, որտեվ այնց է ստացվել, որ մենք Սփյուռքում գտնվելով ոնց որ Հայաստանի ազգի մասն ենք, բայց Հայաստանի Հանրապետության մասը չենք։ Ու ոնց կարելի է այնպես անել, որ մենք լինենք նաև Հայաստանի Հանրապետության մասը, որ մենք լինենք Հայաստանի, որտեվ բոլորը չկարան Հայաստանի քաղաքացիություն ստանան, որպես արդեն մենք տեսանք, օրինակ լեհերը ունեն ցենց կարտապալյակը, չէ, որը տալիս է լեհերին ինչ որ առավելություններ է տալի Լեհաստանում, ինչ որ մի նախագիծ կարող է լինի նաև Հայաստանում, որ թողնի, որ սփյուռքահայերը մասնակցեն Հայաստանի ժողովրդական ինչ-որ պրոցեսներին եւ ավելի ակտիվ մասնակցեն Հայաստանի քաղաքական կյանքին։ Գիտեք, ընդհանրապես դուք ասացիք Հայաստանի Հանրապետություն եւ պետության կարևոր բաղադրիչներից մեկը քաղաքացիությունն է։ Այսինքն, եթե ինքը քաղաքացիության ինստիտուտը չկա, դա հնարավոր չի պատկերացնել։ Եվ հետևաբար քաղաքացիության ինստիտուտը ինքը պետք է պաշտպանված լինի, որովհետև սա իրոք պետականության կարևոր սյուներից մեկն է, եւ քաղաքացիները մարդ ինքը որոշում է նաեւ հնարավորություն ունի որոշելու թե որ երկրի քաղաքացի լինի։ Մյուս կողմից դուք գիտեք, որ Հայաստանում հիմա շատ հեշտացված է ազգությամբ հայերը երկքաղաքացիություն ստանալու հնարավորություն ունեն։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը չի ակնկալում, որ Հայաստանի քաղաքացիություն ստացողը պիտի հրաժարվի այլ երկրի քաղաքացիությունից։ Բայց կան երկրներ, որտեղ այդ հնարավորությունը տրվում է, որ օրինակ Հայաստանի քաղաքացի լինեն, կան երկրներ, որտեղ այդ հնարավորությունը չկա։ Եվ այստեղ քաղաքական իմիջիայլոց ասեմ, Հայաստանի օրենսդրությամբ նախատեսված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող մարդիկ կարող են մասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Այսինքն, եթե հիմա դուք գաք Լիտվայի քաղաքացի լինելով, բնակվեք ինչ-որ մի ժամանակ
օրինակ Երևանում, Գյումրիում, Վանաձորում հիմա մենք ընտրակարգը փոխել ենք 5000-ից ավել բնակչություն ունեցող բոլոր քաղաքներում ընտրությունները տեղի են ունենում համամասնական ընտրակարգով։ Այսինքն դուք հնարավորություն ունեք այդ քաղաքական, այսինքն նկատի ունեմ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները մաքսիմալ քաղաքականացվել են։ Դուք այդ քաղաքական կյանքին կարող եք մասնակցել, այդ հնարավորությունը կա։ Մյուս ձևերով հիմա գիտեք ինչ, հիմա Facebook-յան ցանկացած օգտատեր ինքը արդեն քաղաքական կյանքի շատ ակտիվ մասնակից է, եթե դուք հայկական միջավայրում Facebook-ի կաք, ուրեմն կարող եք համարել, որ ձեր ազդեցությունը եւ ձեր խոսքը տեղ հասցնելու հնարավորություն ունեք։ Իսկ քարտը, չգիտեմ, համեն դեպս ես առաջի անգամ եմ տենց գաղափարի մասին լսում, արձանագրում եմ այդ գաղափարը, չգիտեմ դա ինչ կտա, բայց եթե պարզվի, որ որևէ ռեալ բան կտա, դա էլ կնայենք, ոչ մի խնդիր չկա, բայց կարծում եմ, որ բանին մեզ հայերիս քարտ առանձնապես պետք չի, որովհետև մեր հայ լինելը մեր սենց ճակատին դաջված է, որ տեն չի լինում, որ օդանավակայանում մեկ է մի 100 մետրից մարդ եք տենում, ասում եք հայ է հաստատ, որովհետև պարզվում է իրոք հայ է։ Հա, շատ բան, մենք հիմա ծրագիր ունենք շատ կարևոր, իգործ ծրագիրը, որով Սփյուռքի մասնագետներին հրավիրում ենք Հայաստանում աշխատելու եւ ինչ այլոց արդեն մենք այդ ծրագրով եկած մարդ ունենք, որ փոխնախարարի տեղակալա նշանակվել, նախարարի խորհրդականա նշանակվել եւ էկոնոմիկայի նախարարությունում գործակալության ներդրումների հետ կապված գործակալության ղեկավարը նշանակվել եւ կան մարդիկ, որոնք այլ տարբեր աշխատանքների են նշանակվել, այնպես որ այդ մեխանիզմը կա։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեկ էլ այսպիսի հարց ունեի, ինչպես ենք մենք ինչ քայլեր են ձեռնարկվում եւ ձեռնարկվելու են իրոք այսպիսի քայլեր, որ մեր պաշտպանական համակարգը դիվերսիֆիկացիա լինի, այսինքն որ մենք միայն մի պետությունից կախված չլինենք, այլ նաև ուրիշ պետությունները լինեն մասնակից մեր պաշտպանական համակարգին։ Գիտեք, Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի անդամ երկիր է, բայց այնպես չի, որ մենք միայն հապկի շրջանակում ենք անվտանգության ոլորտում համագործակցում, մենք այլ երկրների հետ ենք անվտանգության ոլորտում համագործակցում բայց որ անվտանգային ոլորտում մեր համար մեկ գործընկեր Ռուսաստանի Դաշնությունն է, դա այդպես է եւ այդպես էլ կլինի։ Այլ առաջարկների վերաբերյալ այնպես չի, որ մենք ասում ենք չենք քննարկի, մենք քննարկում ենք, եթե այդպիսի առաջարկներ լինում են, կշռում ենք եւ նաեւ եթե ինչ որ մի համագործակցություն ձևավորվում է, իհարկե մենք հաշվի պիտի առնենք նաև մեր դաշնակիցների կարծիքը, մեր այդ թվում մեր բարեկամ երկրների կարծիքը եւ համոզված լինենք, որ այդ նման համագործակցության մեջ նրանք սպառնալիք չեն տեսնում իրենց անվտանգությանը, որպեսզի այդ օրինակ համագործակցություն ծավալվի։ Որտեւ այդ շատ կարեւոր է, որ մենք լինենք հուսալի գործընկեր, եթե ուզում ենք ուրիշները մեզ համար լինեն հուսալի գործընկեր, մենք էլ ուրիշների համար պետք է լինենք հուսալի գործընկեր։ Շնորհակալություն։ Մեկ էլ այսպիսի հարց, իսկապես հունիսի 20-ից հետո, օրինակ հունիսի 20-ին ես շատ հպարտ եմ, որ ես Հայաստանի քաղաքացի եմ, եւ Լիտվան այդ մեսեջը շատ իրանք տեսան, որ Հայաստանում իսկապես կարող են ազատ ժողովրդավարական ընտրություններ կայանան եւ ուրեմն ձեզ sense հարց, քանի որ Լիտվա եւ Հայաստանի հարաբերությունները զարգանում են, որտեղ եք դուք տեսնում ամենամեծ պոտենցիալը։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ժամանակակից աշխարհում այն հարաբերությունները, որոնք շատ լուրջ տնտեսական հենարան չունեն, այդ հարաբերությունները, հա, իրանք գոյություն ունեն, բայց կշռի առումով իրանք ծանրակշիռ չեն դառնում։
առանց տնտեսական բաղադրիչի ժամանակակից աշխարհում ոչ մի չնայած երբեք էլ չի եղել։ Եվ մենք եթե ուզում ենք որևէ երկրի հետ հարաբերություն զարգացնենք, պետք է տնտեսական հարաբերությունները զարգացնենք։ Առաջին հերթին, ասենք, փոխադարձ առևտրի ծավալը։ Մենք ինչքան առևտուր ենք անում իրար հետ։ Օրինակ Լիտվայի հետ մեր առևտուրը շատ փոքր է, սիմվոլիկ մակարդակի առևտուր է։ Եվ մենք այստեղ էլ մեզ կոവിഡ്ը շատ խանգարեց, որովհետև Վիզեր ընկերությունը նաև անցյալ տարի հասցրեց, չէ՞ մի քանի հատ թռիչք արեց։ Չհասցրեց։ Հա։ Հիմա էստա, որովհետև տեսեք, ընդհանրապես ինչ ենք մենք այսքան ավիա փոխադրումների ոլորտը կարևորում։ Որովհետև տնտեսական հարաբերությունները սկսում են մարդկանց հարաբերություններից։ Երբ որ մարդիկ ունեն հաղորդակցվելու, ինչ որ հարցեր քննարկելու եւ ներդրումներ անելու փոխադարձ հնարավորություններ։ Եվ ես կասեմ հետեւյալը, այո, շատ լավ է, իհարկե, հունիսի 20-ի ընտրությունները այդ առումով շատ կարևոր են եւ ես կարծում եմ, որ հունիսի 20-ին ընտրությունները կայանալու փաստը եւ ես ուրախ եմ, որ մենք քաղաքական կամք ունեցանք գնալ այդ ճանապարհով, որովհետեւ դա ակնհայտ, բայց հեշտ որոշում չէր։ Եկեք օրինակ հարց կար իսկ ինչքանով վերահսկելի հնարավոր կլինի պահել իրավիճակը այդ մթնոլորտում ընտրությունների ժամանակ։ Եվ ես այստեղ ուզում եմ արժանին մատուցել մեր իրավապահ մարմիններին, որոնք այդ խառը վիճակում շատ ընտրությունների ընթացքում մենք ընդհանրապես միջադեպ չունեցանք, չէ՞։ Պատկերացնում եք, այդ դժոխային 7 ամիսներից հետո ընտրություններ առանց որևէ այսպես բան էլի, որ հիմա հիշենք։ Չեմ ասում միջադեպ եղած կլինի, մեկը մեկի մի բան ասած, բայց հիմա որ հիշենք մենք, որ այդ տենց միջադեպ ա եղել։ Է շատ կարևոր է։ Շատ լավ Եվրամիությունը, Լիտվան հարաբերությունների համար պոզիտիվ ֆոն է ստեղծում, բայց հարց, այդ պոզիտիվ ֆոնը ինչի համար պետք է օգտագործել։ Տնտեսական կապերը ակտիվացնելու, որովհետև եթե այդ կապերը տնտեսապես չակտիվանան, այս հարաբերությունները լավն են, շատ լավ մթնոլորտ կա։ Շատ լավ մթնոլորտ կա, բայց մենք հույս ունեմ մեր ակնկալիքն են չի, որ ժամանակ առ ժամանակ պաշտոնական այցեր կատարենք, քաղաքական խոսակցություն ունենք, որը շատ կարևոր է, բայց պետք է ինքը բան ունենա, պտուղ ունենա այդ խոսակցությունը։ Եվ այդ պտուղը, այո, քաղաքական ժողովրդավարությունը օրինակ շատ կարևոր անկյունակար է մեր հարաբերությունների համար, բայց այդ անկյունակարը միայն անկյունակարը կարևոր է, բայց ինքը միայն անկյունակարը շատ բան չի նշանակում, այդ անկյունակարը պետք է կառույց ունենա իր շուրջը, այդ կառույցը տնտեսական կապերն են։ Ընդ որում կարելի է բարձր նշաձողեր չդնել ի սկզբանե։ Տեսեք, եթե ավիա փոխադրումներ հաջողվեց փորձել զարգացնել туриզմը։ Туриզմը իր հետևից այդ համատեքստում փորձ անել փոքր համատեղ ներդրումներ անել։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Եվ տեխնոլոգիաների հիմա մենք պետք է Հայաստանի տրանսպորտային եւ լոգիստիկ խնդիրներ ունի, որը հույս ունեմ, որ մենք կլուծենք առաջիկայում, բայց նաեւ լավ լուրն է նա, որ հիմա նաև տեխնոլոգիական արտադրանքը շատ դեպքերում ինքը տրանսպորտային խոչընդոտ ընդհանրապես չունի, որովհետև կարելի է ինքնաթիռով էլ արտահանումներ անել եւ այլն։ Հետևաբար ոչ միայն Լիտվայի այդ բոլոր ուղղություններով, եթե մենք ուզում ենք արտաքին հարաբերությունները ամրացնել, դա պետք է ամրացնել տնտեսական կոմպոնենտով։ Եվ իմիջայլոց էլի տենց մեր մեջ ասած նույն Ղարաբաղի հարցի հետ կապված մենք ինչ խնդիր ենք ունեցել։ Եկեք նայենք օրինակ Ադրբեջանի արտաքին առևտրաշրջանառությունը, նույն եվրոպական եւ ոչ միայն եվրոպական երկրների հետ եւ մեր արտաքին առևտրաշրջանառությունը։ Դա ի վերջո կշիռ է եւ դա նժար է։
Դուք մի քանի ամիս առաջ Վրաստան էիք մեր հարևանի հետ հանդիպում ունեցել ինչ պերսպեկտիվա կա որ Վրաստանով երկաթգիծը վերականգնեն Հայաստանի համար դա շատ կարևոր ճանապարհ է Գիտեք, մենք շատ վերջին, չգիտեմ, 10 տարում շատ ենք խոսել աբխազական երկաթուղու բացման մասին։ Բայց մենք պետք է հասկանանք, որ դա հեշտ հարց չի եւ հավանականությունը, որ աբխազական երկաթուղին կբացվի, ես մեծ չեմ համարում։ Բայց դուք գիտեք, որ կա տարածաշրջանի կոմունիկացիաների բացման թեմա, եւ եթե մեզ հաջողվի Եռակոմ հանձնաժողովի շրջանակներում գալ համաձայնության, խոսքը Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի մակարդակով գործող հանձնաժողովի մասին է, դուք գիտեք, որ հենց այսօր էլ երկաթուղի կարող է Հայաստանից երկաթուղային կապ կարող է լինել դեպի արտաքին աշխարհ, Ռուսաստան, հետագայում նաեւ միջև Լիտվա, որովհետեւ Վրաստան, Ադրբեջան, Ռուսաստան երթուղով։ Եվ երբ որ մենք վերջին այցի ժամանակ այդ հնարավորությունը քննարկում էին, Վրաստանի մեր գործընկերները ասացին, որ իրենք պատրաստ են, եթե 3 երկրների միջև համաձայնությունը ձեռք բերվի, իրենք պատրաստ են հաճույքով օժանդակել այդ երթուղու գործարկմանը, այսինքն գործարկելու բան չկա էլ, երկաթուղին կա, գոյություն ունի, մնում է որ քաղաքական համաձայնություն լինի, որ այդ երկաթուղով բեռներ են տեղափոխվելու։ Փոքր նվեր ունենք, կարամ դες։ Եթե փոքր է իրոք, Փոքր քաղաք են ներկայացնում փոքր նվեր։ Շաուլիայի 4-րդ քաղաքն է, փոքր նվեր, դեպքաչերի սարում են։ Շաուլիայից, հա։ Եղբայրս Միչալոց Շաուլիայի մածառայը։ Եկել եմ որ հասկանամ, էլի մոդիկից մարդուն զգաս։ Ճիշտ ասած կրվից առաջ մենք շատ ուրախացանք ամեն ինչով, այդ կրվին օգնեցինք, ֆինանսապես իմ աղբերը անձնական գնաց կրվին մասնակցեց ու ինչ եմ ուզում ասեմ, դրանից հետո ոնց որ մեր մեջ մի բան կոտրվեց կրվից հետո։ Ես կուզեի որ դուք կարողանաք դա վերականգնեք, ինչքան ուզում ալի մենք կարող աստեղ քիչ ենք, բայց պոտենցիալը մեծ է։ Շատ լավ, ես այս հանդիպումները նաև այդ նպատակն ունեն, իհարկե այդ շփման, բարձա որ պատերազմից հետո շատ մեծ նեգատիվ կար կառավարության եւ այսօր էլ կա այդ նեգատիվը, բայց մենք հենց դրա համար ընտրություններ արեցինք, որովհետեւ մենք չենք պատկերացնում մի իրավիճակ, երբ որ մեր ժողովուրդը մեզ չի վստահում եւ մենք շարունակում ենք իշխանություն լինել։ Եվ իմիջայլոց ընտրությունների արդյունքները շատերի համար զարմանալի էին, բայց եթե անկեղծ լինենք, մեզ համար զարմանալի չէին, որովհետև մենք շփվում ենք, մենք երբեք մեր քաղաքացիների հետ մենք շփումը չենք դադարեցրել, երբեք չենք դադարեցրել։ Ու գիտեք, ես ասում եմ, այո, շատ մեծ նեգատիվ կա, բայց մյուս կողմից էլ, եթե հիմա կներեք թույլ տվեք այսպիսի հավակնոտ բան ասեմ, բայց եթե Սփյուռքում էլ ընտրություն լինի, ես համոզված եմ մոտավորապես նույն բանը կլինի։ Որովհետև Հայաստան այսօր մանավանդ տեխնոլոգիական դարում, հա մարդիկ կան Facebook-ի վրա շատ մեծ փող են ծախսում եւ այլն, տպավորություններ ստեղծելու։ Բայց ընդ որում ես ուզում եմ ասել, որ Հայաստանում ընտրությունները տեղի են ունեցել։ Այսպիսի բան Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Այսօր մարդիկ կան ասում են, վայ, բան ժողովրդավարությունը իրականում այդպես չի։ Ընտրությունները տեղի են ունեցել մի պայմաններում, Հայաստանում առնվազն եղել են քանի 3, 4, 5 հեռուստաընկերություն, 5 հեռուստաընկեր, որոնք 24 ժամ ամենավերջին, ամենաքստմնելի բաներն են տարածել մեր մասին, իմ մասին, իմ ընտանիքի մասին, ինչ ասես չեն ասել։ Facebook-ով որևէ սահմանափակում չի եղել, ինչ ասես չեն ասել։ Փողոցներում հանրահավաքի եւ այլն ոչ ինչքան ամիսով, թե օրերով, չեմ էլ հիշում ինչքան մայրաքաղաքի կենտրոնական փողոցն են փակել,
ընդ որում ես ուզում եմ մենք էդ էլ բան անենք, էդ էլ արձանագրենք։ Մենք այդ ամբողջ իրավիճակը լուծել ենք առանց մի կրակոցի։ Առանց մի կրակոց չի ինչել Հայաստանի Հանրապետությունում, դուք այդպիսի բան պատմության մեջ, չգիտեմ, կարելի է էլի հանդիպել, թե չէ։ Շատ հետաքրքիր է որտեղից հազար մեջ այդ ուժը որ դուք չփողեցիք, չգնացիք, բան չեղավ էլի դրանից հետո։ Դե գիտեք, ամսի 8-ից բան է ստանում, նամակներ է ստանում, երբ որ ասում էին դավաճան այդ քաղաքական բաները, հազարավոր մարդիկ ինձ գրում էին, եթե հանկարծ հրաժարական տաս, այդ ժամանակ կլնես իսկական դավաճան։ Այդ մարդիկ են տալիս ուժը, որովհետև եւ ես դրա համար էլ շատ բան էր իրավիճակը։ Մենք ինչ ասցինք, կային քաղաքական ուժեր, որոնք բան էին անում, հրաժարական էին պահանջում, ընդ որում այդ ուժերի հրավիրած ամենաշատ հանրահավաքին ներկա եղել մի ինչքան իրանք ասում են 30,000 իրավապահ մարմինների հաշվարկներով 12,500 եղել ամենամեծ մասնակցություն։ Լավ, թե ենթադրենք 30,000։ Եվ դրա համար խնդիր կար երկրում եւ մենք ասացինք եկեք իմիջիալոց ես դեռ դեկտեմբերին եմ առաջարկել որ գնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ ընդդիմությունը մերժեց այդ առաջարկը հետո փետրվարին մարտին ես նորից վերադարձա այդ գաղափարին եւ երբ որ խորհրդարանական խմբակցությունները ընդունեցին այդ առաջարկը մենք ասացինք շատ լավ ուրեմն մենք կգնանք ընտրությունների Գնացինք ընտրությունների եւ ընդ որում մենք ընտրություններից առաջ ասացինք մենք ժողովուրդը ոնց կորոշի տենց էլ կանենք որտեւ ինչի հրաժարական ինչի չգնացի որտեւ այդ բանը այդ իշխանությունը մենք ժողովրդից ենք ստացել ես չէի կարող այդ իշխանությունը տալ որևէ մեկին բացի ժողովրդից մենք շատ հստակ ձևակերպված դիրքորոշում ասել ենք իշխանությունը ժողովրդից ենք ստացել որևէ մեկը հույս չունենա, որ այդ իշխանությունը մենք կտանք իրան, քաղաքական ուժը լինի, խմբավորում, ով ուզում է լինի, մենք այդ ժողովրդը իշխանությունը կվերադարձնենք ժողովրդին, ժողովուրդը թող որոշի ում է տալիս, ում տա, մենք ասել ենք բազմիցս ես ինքս էլ հայտարարել եմ, ասել եմ ժողովուրդը ինչ որոշում կայացնի, մենք հնազանդ ենթարկվելու ենք այդ որոշմանը, որովհետև դա մեր սկզբունքն է եղել միշտ Որպես ընդդիմադիր ես իմ գործընկերների հետ պայքարել եմ առաջին հերթին դրա համար, որ ժողովուրդը իշխանություն ընտրելու հնարավորություն ունենա։ Եվ մենք կարողացել ենք դա սկզբունքային պահել։ Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ մենք ընտրությունների գնացինք մի պայմաններում, որ իրանք որը մեկը համաձայն չէր, այտենց մեզ իշխանությունից հեռացնի։ Առնվազն գնդակահարություն։ Հա մենք ասացինք Մենք ասացինք, եթե ժողովուրդը որոշի, որ պետքա գնդակահարի, թող որոշի։ Բայց ժողովուրդը այլ բան որոշեց։ Մենք ասում էինք, թող ժողովուրդը մեր դատը անի։ Եվ ժողովուրդը արեց մեր դատը։ Եվ ինչի արեց, որովհետև տեսավ ժողովուրդը, որ մենք ճիշտ ենք ասում, անկեղծ ենք ասում, ազնիվ ենք ասում, չենք խաբում իրան ոչ մի բանում։ Որտեվ ժողովուրդը գիտի, թե ինչ է տեղի ունեցել 30 տարի բանակում։ Ժողովուրդը գիտի, թե ինչ է տեղի ունեցել, հա, ասում եմ, բա Շուշիում ինչի շենքեր չէին կառուցվում։ Ինչի չէին կառուցվում։ Այնպես չի, ներողություն այնպես չի, որ մենք գտնում ենք, որ պետք է մարդիկ համատարած մեզնից գոհ լինեն։ Մենք ասում ենք, մենք էլ ենք, առաջին դժգոհը մեզնից մենք ենք։ Բայց մյուս կողմից թող ասեն, իսկ ինչ պետք է անեինք։ Դուք բերել եք բանակցային գործընթաց հասցրել եք մի կետի, որ այդ տարածքները առանց նախապայմանի պետք է վերադարձվեր եւ Ղարաբաղի որևէ կարգավիճակից հրաժարվելով։ Պարոն վարչապետ, Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարություններից մեկը, որ եթե Հայաստանը ներկայացնի
ականապատման դաշտերի Ղարաբաղի քարտեզները Ադրբեջանը adekvat քայլի կդիմի։ Ինչ եք մտածում, ինչ adekvat քայլի մասին է Ալիևը խոսում։ Դա նորից 15-20 հայ զինծառայող վերադարձնելն է։ Տեսեք, Ամբողջովին։ Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ ինքը պատրաստ է ինձ հետ հանդիպել, եւ ես ասեմ, որ ես դեռ, եթե չեմ սխալվում, հուլիսին եմ հայտարարել, որ մենք պատրաստ ենք եւ բարձր եւ բարձրագույն մակարդակում հանդիպել, այսինքն այդ թարգմանաբար նշանակում է եւ արտգործնախարարների մակարդակով եւ վարչապետ նախագահ մակարդակով պատրաստ ենք հանդիպել եւ ես նաեւ վերջերս ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ունեցած ելույթում հայտարարել եմ, որ Լեռնային Ղարաբաղի հարցը սպասում է իր լուծմանը եւ ես կարող եմ ասել, որ մի քանի անգամ արդեն ողջունել ենք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որտեղ նրանք խոսում են, արձանագրում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծելու անհրաժեշտության եւ այս նպատակով խաղաղ գործընթացը վերականգնելու անհրաժեշտության մասին եւ այս համատեքստում իհարկե ինչպես նախկինում ես հայտարարել եմ, հիմա էլ եմ հայտարարում, որ պատրաստ եմ հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ ձեր կոնկրետ նշած հարցին կարող եմ տալ հետեւյալ պատասխանը։ Այդ ենթադրվող առաջիկա հանդիպմանը ես պատրաստ եմ ինձ հետ տանել այն քարտեզները, որոնց մասին խոսք է գնում, իսկ խոսք է գնում այն քարտեզների մասին, որոնք Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերին իրարից չեն բաժանում, այսինքն դրանք ռազմական, գործնական, անվտանգային նշանակություն չունեն, այլ ունեն միայն հումանիտար նշանակություն, որովհետև գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի թիկունքում։ Ես պատրաստ եմ մեր ունեցած բոլոր քարտեզները ինձ հետ տանել եւ Ադրբեջանի նախագահին կոչ եմ անում իր հետ բերել մեր բոլոր գերիներին։ Բայց դուք վստահում եք Ալիևին, Ինչ առումով։ որ նա իր խոսքը կպահի։ Ես ասում եմ, ես պատրաստ եմ քարտեզները բոլորը տանեմ եւ ակնկալում եմ ինքն էլ թող մեր բոլոր գերիներին բերի այդ հանդիպման վայր։ Կամ ուղակի ես ասել եմ, որ պատրաստ եմ այդ բոլոր քարտեզ, տեսեք, Ադրբեջանի նախագահը բողոքում ասում է այդ քարտեզների որակը, որ նախկինում մենք փոխանցել ենք, լավը չեն։ Ես տեսեք, մենք երկու արձանագրում, առաջինը մենք ունենք, տվել ենք այն քարտեզները, որ ունենք, այսինքն այն չի, որ լավ որակի քարտեզները պահել ենք դարակում, վատ որակի քարտեզները տվել ենք։ Ես չեմ բացառում եւ նաեւ գիտեմ, որ քարտեզների հետ որակի հետ կապված խնդիր կա, ինչի, որովհետեւ քարտեզի որակը կախված է քարտեզագրողի որակից, նրա պրոֆեսիոնալ հմտությունից, ինչ քարտեզագրել է, այն էլ ունենք եւ մենք այստեղ անկեղծ ենք, բաց ենք եւ որևէ մեկին խաբելու մտադրություն չունենք, որովհետեւ այստեղ խոսքը ոչ միայն Ադրբեջանի մասին է, այլ մեր միջնորդ գործընկերների մասին է, որովհետև տվյալ դեպքում, եթե խոսքը խաբելու մասին լինի, խոսքը ոչ միայն Ադրբեջանի մասին է, այլև այն միջնորդների մասին, որոնք մեր բարեկամ երկրներն են, մեր գործընկերներն են, սա պատվաբեր չի լինի ուղղակի այդ իրավիճակում փորձ անել ինչ-որ այլ բան այլ կերպ անել։ Մենք տվել ենք այն քարտեզները, որ ունենք, մենք ուրիշ քարտեզներ նկատի ունեմ արդենից փոխանցված տեղանքի առումով ուրիշ քարտեզներ ուղղակի չունենք եւ սա փաստ է եւ սա պետքա արձանագրել որպես իրողություն։ Ինչ վերաբերվում է վստահությանը, պարզ է, որ այս իրավիճակում Ադրբեջանը մեզ չի վստահում, մենք Ադրբեջանին չենք վստահում եւ ամբողջ խնդիրը նա է, որ փորձենք փոքր քայլերով այնպես շարժվել առաջ, որ գոնե ինչ որ վստահություն ձևավորվի, այդ վստահությունը ինչու է կարևոր, որպեսզի
կարողանանք այո նաև հումանիտար հարցերը ավելի արագ լուծել եւ նաև մեր գերեվարված եղբայրներին օր առաջ վերադարձնել իրենց ընտանիքներ։ Բարի երեկո, բարի գալուս Լիտվա, պարոն վարչապետ։ Շատ ուրախ ենք, որ եկել եք, բնականաբար շարունակելով այդ թեման բնականաբար ցավալի էր, պատերազմը երբ որ սկսվեց, բոլոր հայերը Լիտվայի, բոլորը մասնակցեցին թե հոգով, թե իրենց քայլերով, թե դրամային իրավիճակով, բայց եւ մենք շատ գոհ ենք եւ շատ լավ ստացվեց Հայաստանում, որ ընդունում ենք Հայաստանի ժողովրդի կամքը եւ շնորհավորում ենք ձեզ, որ վարչապետ եք հիմա, բայց կյանքը գնում է առաջ եւ որ ասեցիք ինչով կարող ենք մենք փոքր ենք Լիտվայում, մեր համայնքը փոքր է, բնականաբար Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիա չես համատի, բայց մենք շատ հզոր ենք, ասեմ, որ իմանաք ու մենք պատրաստ կանգնած ենք, ինչ որ բանով եթե պետք լինի։ Չէ ուզում հարց տալ, բայց մի քանի հարցերով ինձ մի բան հետաքրքիր, ասենք բժշկական ոլորտում հետաքրքիր է, ինչ նախագծեր ունեք, ոնց եք պատկերացնում ապագա Հայաստանի բժշկությունը, նկատի ունեմ սեփական ապահովագրությունը եւ պետպատվերը, ինչ քանակային կարող է քանակային տոկոս, հետո խոսք օրինակ աշխատավարձից ինչ տոկոսային հարաբերությունով գնում է պետպատվերին եւ ինչպես է պատկերացնում դա, որովհետեւ ինչքան ես լսում եմ հիվանդանոց կառուցելը բժշկության սիստեմա եւ կոպիտ ասած մենեջմենտի հետ այդպես մեծ կապեր չունի։ Ոնց է պատկերացնում դա։ Շնորհակալություն, ինչպես ասում են, սա այն դեպքն է, որ պետք է ասել, որ ճիշտ հարցը ճիշտ տեղում է հնչում, որովհետեւ այս այցի ընթացքում մենք պատրաստվում ենք Լիտվայի հետ ստորագրել հուշագիր առողջապահության ոլորտում համագործակցության վերաբերյալ եւ առաջիկայում մեր կառավարության եւ խորհրդարանի պատվիրակություն այցելելու Լիտվա, որպեսզի Լիտվայում առողջապահության ապահովագրության ներդրման փորձը ուսումնասիրի, որովհետեւ մենք մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ 2023 թվականից նաև Հայաստանում պատրաստվում ենք ներդնել առողջապահության ապահովագրությունը, այնպես որ այս իրավիճակում պատրաստվեք, որ էսա մերոնք են ձեզ հարցեր տալու եւ ոչ թե դուք եք, որտեւ իմացա որ դուք մասնագիտությամբ բժիշկ եք եւ Լիտվայում այդ համակարգին ծանոթ եք, մենք հիմա ուզում ենք Լիտվայի փորձը ավելի լավ ուսումնասիրենք, տեսնենք ինչքանով է նա այդ փորձը համահունչ Հայաստանի իրավիճակին, բայց ես պիտի ասեմ նաև, որ վերջին տարիներին առողջապահության ոլորտում շատ էական փոփոխություններ են տեղի ունեցել եւ ես օրինակ շոշափելի դեպքը կուզենայի նշել, որ վերջերս մենք մի քանի միլիարդ դրամի ներդրում իրականացրինք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, որը այդ մասշտաբի թերևս միակ պետական հաստատությունն է, բժշկական հաստատությունն է, եւ որտեղ ժամանակակից ախտորոշման սարքավորումներ չկային, բայց մենք պետական միջոցներից այնտեղ ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխանող ախտորոշիչ կենտրոն ենք ստեղծել եւ կարծում ենք, որ իհարկե մասնավոր հատվածը առողջապահության ոլորտի շատ կարեւոր է, բայց պետք է լինի նաեւ պետական հատված առնվազն գների կարգավորման վրա որոշակի ազդեցություն ունենալու համար եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ մենք վերջին տարիներին պետական նախ առողջապահության ոլորտին տրամադրվող գումարներն ենք էականորեն 30%-ով ավելացրել ենք եւ պետպատվերն ենք ավելացրել Տիկին Ավանեսյանը առողջապահության նախարարն Հայաստանի Հանրապետության եւ տեսեք այս վերջերս շատ մեծ աղմուկ եղավ այն բանի, որ պետպատվերի միջոցները սպառվել են եւ այլն, մարդիկ փորձ էին անում դա քաղաքական սկանդալ դարձնել, բայց պետք է հասկանալ ինչա տեղի ունեցել։ Նախկինում Հայաստանում կար մի հատ մեծ խնդրեմ։ Մարդիկ բժշկի չէին դիմում։
Չեն դիմում բժշկի, դիմում էին այն ժամանակ, երբ որ արդեն բանը բանից անցած էր լինում։ Եվ սա բնականաբար շատ լուրջ խնդիրներ էր առ։ Ինչի չէին դիմում մարդիկ, որովհետև գիտեն, որ բժշկի դիմեն պետք է ծախս անեն։ Իսկ իրանք այդ ֆինանսական միջոցները չունեն։ Իսկ երբ որ մենք պետպատվերի շրջանակները լայնացրինք եւ մարդկանց ցույց տվեցինք, որ ոչ միայն ախտորոշման նրանք ովքեր հնարավորություն չունեն, ոչ միայն ախտորոշումը կարող են իրականացնել պետական բյուջեի հաշվին, այլև հետագա բուժումը շատ հիվանդությունների դեպքում, մարդը հասկացավ, որ մենակ ախտորոշումով էլ չի լինում, մարդը ասում է լավ գնացի, ասենք իմ մոտ հիվանդություն ախտորոշվեց, բայց հետո ոնց եմ բուժելու։ Իսկ հիմա տեսնում են, որ եւ կախտորոշվի եւ կբուժվի պետության կողմից, եւ այդ զսպանակը, որ երկար տարիներ սենց զսպվել է, միանգամից բացվեց եւ մարդիկ գնացին դեպի բժշկական հաստատություններ մեծ ծավալով, կանխատեսվածից ավելի մեծ ծավալներով եւ այդ հնարավորություններից լիարժեք օգտվեցին։ Այդ որ այդ հսկայական միջոցները սպառվել են, դա ճիշտ է, հիմա իմիջիայլոց մենք լրացրել ենք, չէ՞, ամեն ինչ, լրացուցիչ միջոցներ ենք տրամադրել։ Դա լավ բանի նշան է նաեւ, նշանակում է մարդիկ ռեալ գնացել են, բուժվել են, այդ իրանց պետության կողմից իրենց առաջարկող ծառայությունը, ռեալ ծառայությունը, մարդիկ գնացել են, ստացել են այդ ծառայությունը։ Բայց իհարկե առողջապահության ապահովագրությունը անխուսափելի քայլ է եւ մենք հիմա նաեւ ինքնաթիռի մեջ այդ հարցն ենք քննարկում, բայց դեռ այդպիսի հստակ որոշումներ չունենք, կուսումնասիրենք Լիտվայի փորձը, այլ երկրների փորձեր կտեսնենք, թե ինչքանով է համադրելի դա մեր փորձի հետ եւ որոշում կայացնենք եւ իհարկե ձեր նման մեր հայրենակիցների ներգրավվածությունը շատ կարեւոր է, շատ ուրախ ենք, որ դուք էլ կարող եք այդ թեմայով մեզ խորհրդատվություն տալ եւ մենք շատ ուշադիր կլինենք ձեր տված խորհուրդները կփորձենք մաքսիմալ օգուտը քաղել ձեր փորձառությունից։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հայրենակիցներին այս միջոցառմանը քննարկմանը մասնակցելու համար։ Պարոն վարչապետ, ձեզ շնորհակալություն եւ առաջարկում եմ, որպեսզի այս երեկոն համարենք փակված, վարչապետը ունի դեռ էլի աշխատանքային ծրագրի մեջ ունի հանդիպում։ Շնորհակալություն ձեզ։